քաղաքական փաստացի մենք ունենք իշխանություններ, որոնք խոստանում են մի բան, առաջադրում են մի բան, մարդկանց հետ կորզում են այդքան թանկ ընտրական ձայները եւ միևնույն ժամանակ տնտեսական բնույթի այդ հեքիաթներով քաղաքական եւ աշխարհաքաղաքական իրենց ձախողումները որոշակիորեն փորձում են մեղմել, սքողել, թաքցնել, բայց հետագայում պարզվում է, որ այդ ամբողջ միջոցառումները ոչ թե տապալված են, նրանք հեռու են ընդհանրապես մոտիկ լինելու, նույնիսկ ինչ-որ տեսակարար կշռով, ինչ-որ տոկոսներով։ Այս իմաստով 21 թվականի այդ խոստումները տնտեսական բնույթի որ տվել են, նրանք կարելի ասել իրենց անկատարությամբ եւ խաբեության առանցքով շատ մոտ են Հադրութը ետ բերելու, Շուշին ետ բերելու, ինչ-որ դեօկուպացիայի, Անջատում հանուն փրկության թեզի, անջատում հանուն փրկության, ինչ ասես ասում են։